Տարածաշրջանում անվտանգային հարցերին շուտափույթ լուծումներ տալու անհրաժեշտության մասին ազգային ժողովի նախագահ Ալեն Սիմոնյանը խոսել է Բունդեսթագի նախագահ Բերբել Բասի հետ Գերմանիա աշխատանքային այցի ընթացքում։ Խորհրդարանի նախագահի խոսքով շատերի ուշադրությունից վրիպում են հարավային Կովկասում Հայաստանի և հայաբնակ Լեռնային Ղարաբաղի շուրջ ոչ պակաս գործանարար զարգացումները։ Նա նշել է, որ Ադրբեջանը, շարունակելով էթնիկ զտումների քաղաքականությունը և կյանքի անտանելի պայմաններ ստեղծելով, ամբողջ աշխարհի աչքի առջև բռնի տեղահանության է դրդում տեղի հայ բնակ Ազգային ժողովի նախագահը հիշեցրել է արդարադատության միջազգային դատարանի որոշման մասին, որով դատարանը պարտավորեցրել է Ադրբեջանին ապահովելու Լաչինի միջանցքով անձանց, տրանսպորտային միջոցների և բեռների անխափան տեղաշարժը։ Ակնկալում ենք մեր գերմանացի գործընկերներից գործունք հայլեր ապահովելու Ադրբեջանի կողմից դատարանի որոշման անհապաղ իրականացումը Ադրբեջանի դեմ պատժամիջոցների կիրառման ճանապարհով, շեշտել է Ալեն Սիմոնյանը։ Ազգային ժողովի նախագահը նշել է, որ Հայաստանը ողջունում է տարածաշրջանում խաղաղությանն ուղղված գերմանական կողմի ջանքերը և շնորհակալություն հայտնել Գերմանիայի կառավարությանը Հայաստանում և Եվրամիության երկարաժամկետ մշտադիտարկման առաքելություն տեղակայելու որոշմանն աջակցելու համար։ Անդրադառնալով աշխարհում տիրող անհանգիստ իրադրությանը, կողմերը փաստել են երկարատև խաղաղության անհրաժեշտությունը։ Բունդեսթագի ղեկավարը նշել է, որ իր լիազորությունների շրջանակում պատրաստ է ջանքեր ներդնել իրադրության շտկմանը նպաստելու ժողովրդավարական արժեքների ամրապնդման համար։ Նրա խոսքով պատերազմները մարդկային չարիք են և առաջին հերթին ճակատագրեր են խեղում, ցավ ու տառապանք պատճառելով, ինչը անթույլատրելի և մերժելի է քաղաքակիրթ մարդկության կողմից։ Ազգային ժողովի նախագահը գերմանացի գործընկերոջը պաշտոնական այցով հրավիրել է Հայաստան։ Առանձնազրույցից հետո Ալեն Սիմոնյանն ու Բերբել Բասը շրջել են Բունդեսթագում։